Իմանունը հերուստաշոյի կիսաեզրափակիչ փուլը շարունակում է եւ այժմ բեմ կգամի մասնակից, ում անցկացրեց Սերգեյ Դանիելյանը, նրա որոշիչ ձայնով այս մասնակիցը այսօր ելույթ կունենա այստեղ, կերկի How Could an Angel Break My Heart երգը, իսկ նրա անունն է Tony Braxton. Գնացինք. Իմ անունը Tony Braxton. Ես Մինասյան Թամարան եմ, ծնվել եմ Երևանում, ապրում եմ Երևանում, ավարտել եմ երաժշտական դպրոցը, 7 տարի գնացել եմ Դաշնամուրի, ունեմ երաժշտական կրթություն, ձայնագրվել եմ արձագանք ստուդիայում, ունեմ հեղինակային մեկ երգ, մինչև այս իմ անունն է նախագիծը, մասնակցել եմ Հայ Սուպերստարին. Sometimes I can hate you every day. Sometimes you can fall for everyone you see. I only one can really make me say, aside from the sky, aside to me. You one in a million, you once in a lifetime. You make me discover I all stars above us. You one in a million, you once in a lifetime. You make me discover I all stars above us. Իմ անունն էին, ուզում եմ մասնակցեմ, որովհետև ունեմ հզոր ձայն, երբ որ երգել եմ, իմ ընկերները, ծանոթները, այնտեղ որտեղ աշխատել եմ Վարշավայրանոցում, խորհուրդ են տվել մասնակցել։ Tony Braxton-ին եմ նմանակում, որովհետև հենց այն պատճառով, որ իր ձայնային տվյալները, տեմբրը եւ որ ինքը հաստ ձայնից է երգում, այդպեսի հենց ես կարողանում եմ նմանակել հենց հաստ ձայնից, ոչ բարակից էլ, իր ու իմ ձայնային տվյալները համընկնում են։ Լսումների առաջի փուլին երգել եմ Unbreak My Heart-ը, Tony Braxton-ի ամենահայտնի երգերից մեկը, շատ եմ սիրում այդ երգը։ Երբ որ ավարտեցի երգս, միանգամից Սերգեյ Դանիելյանը ասեց 10-ատ այո, Վիոլետան ասեց ես էլ եմ ասում այո, ես ասեմ այո, միանշանակ այո, այո, Վիոլետ ջան, դու ասա, կյանքս, սերս, ասա, ես էլ եմ ասում այո, շնորհակալություն։ Դու ինչ ունես կարաս ասեց արդեր։ Իսկ Անդրեն ասեց ոչ, հետո երկու այո մի ոչով անցա։ Ես մերկենք, մաման ջան։ Անդրե։ Անդրե։ Չէ, ես չեմ կարում։ Երկրորդ փուլին երգելու եմ How Could an Angel Break My Heart երգը, որը շատ եմ սիրում, ուզում եմ անհապաղ երգել։ I wonder if she met him tomorrow. Ես շարժվել եմ ձերի ամբողջ երկայնքով, քայլեի շրջանը։ Պայմանավորվեցինք, որ ձեզ աշխատելու է, գնալու է վերև, գալու է ինքդ քեզ հետ, հա, պտույտ, շարժվել բեմի երկայնքով, չէ, որովը չկա։ Ինչպես որ այդ տեսա հոլովակում է, How Could an Angel Break My Heart երգում է, Tony Braxton-ը այդ երգում այսպիսի մազեր չունի, սա Unbreak My Heart-ի ժամանակ էր, այնտեղ իր մազերը երկար է, պետք է ստիլիստը ավելացնի մազեր, ես արդեն իրեն մոտ եղել եմ, ասել է պետք է ավելացնի մազեր, որպեսզի կերպարին համապատասխան լինեմ։ Մեր երգի վարպետը, մասնագետը Ռուզաննան, Ռուզաննան, շատ եմ հավանում իրան, ինքը շատ ճիշտ խորհուրդներ է ինձ տվել, ինչպես պետք է երգել։ Չէ, մեկ էլ միայն ինձ տեսնեն, տեսնելուն զուգահեռ նաև բնականաբար հաղթելու, ավելի շուտ փուլերն անցնելու, երգերը ներկայացնելու, Tony Braxton-ը շատ դժվար երգեր ունի և միաժամանակ շատ հաճելի է։
ամջապես, որ լսում ես երգերը, ասում ես ամպեման պետք է կատարեմ ես երգերը, շատ եմ սիրում իր երգերը լսել ու կատարել, իմ ձայնը զոր է, իմ կարծիքով ընկերուզանան էլ ասեց, նաև համպցխանում է Տոնի Բրեքստոնի այն ձայներ, որ բարձրացնում է և միանգամից իջացնում է, կկարողանամ ներկայացնել, լավ եմ պատրաստվել. Tony Braxton.
Tony Braxton! Խնդրեմ, վեր չու փոսափողը, Tony Braxton. Շնորհակալ եմ ձեզ անձ. Դե ինչ, Սերգեյ Դանիելյան, սկսենք երևի թե հենց ձեզանից, որովհետև դուք եք անցկացել Tony Braxton-ը. Այո, դուք արդարացեցիք իմ բոլոր հույսերը. Ես շատ հազվադեպ եմ ճիշտ որոշումներ ընդունում իմ կյանքի մեջ. Իրոք որ շատ հազվադեպ եք ճիշտ որոշումներ ընդունում կյանքում. Այո, եւ ես հպարտ եմ, որ իմ, այսպես ասած, ճիշտ որոշումից հետո դուք հայտնվեցիք, այսինքն այս փուլում, և խոսք եմ տալիս ձեզ, որ մինչև վերջ պայքարելու եմ, որ դուք աստեք ֆինալ։ Շնորհակալություն Սերգեյ Դանիելյանին, խոսքը փոխանցենք Վիոլետին, ընդ որում բան պետք է հիշացնեի ձեզ։ Ուրեմն, եթե հիշում եք ձեր անցնելու ժամանակ, առաջին իսկապես վճռորոշ դերն ունեցավ Սերգեյ Դանիելյանի խոսքը, որ ասեց։ Տասայո։ Այո, եւ դա բարակիչ եղավ, ես նույնպես ոգևորվեցի այդ անակնկալների սիրույն, բայց այդտեղ պետք է ասեմ, մի ուրիշ երևի սուբյեկտիվ պատճառ էլ կար, որ ես ձեզ այո ասեցի, հիմա պետք է խոստովանեմ, մեր տանը երաժիշտ կա, եղբայրս Դոգմա Ռոք խմբից է, և պատկերացրեք, մեր տանը փոքր ժամանակվանից ես հաճախ ձեր դերում եմ եղել, երբ ողջ ընտանիքը, որ երաժշտական լավ լսողություն և ճաշակ ուներ, ինձ հեգնում էին, և շատ հնարավոր, որ ախպերս հաճախ ասի, սրանից վատ չի լինում, ես ուզում եմ ասեմ, լինում է։ Դուք ինձնից վատ եք երկում, սիրելիս, և ես երևի թե չմասնակցեմ ձեզ մինչև ֆինալ տանելու այդ իսկապես գայթակղիչ միտումներին, որ այս կոմից ենք ասել։ Մենք հիմա որոշումներ չենք ասել, ուզում եմ ասեմ, դա վերջում կերևա, բայց քանի որ այս մեծ մեղքը Սերգեյ Դանիելյանի վզինա, ես ուզում եմ փոխանցել այս հաղորդումը, ինտերակտիվ հաղորդումը, փոխազդու հաղորդումը, և հասարակության ձայնն է լսվում, չէ՞, այս քվեարկություններով մարդիկ։ Ես մի ձայն եմ ուզում էստեղ հնչեցնել, դա Տիկին Անգինի ձայնն է, Վարսավիր, որի մոտ 10 տարի ես մազեր եմ կտրում, և նա որոնում է Սերգեյ Դանիելյանին, մեծ մամեից սկսած, Ջեմիկով վերջացրած, և այս հաղորդումով, որտեղ որ տեսնում ա, շատ գնահատում և սիրում ա, շատ բարձր ա գնահատում, դու ունես այդպիսի մի երկրպագու, և քո բոլոր մեղքերը, միակը չի, և քո բոլոր մեղքերը ներված են, որովհետև քո շնորհիվ շան թվաստակում է այդպիսի մոլի երկրպագու։ Լավ է։ Շնորհակալություն, Անդրե, այս ճարից հետո արի մի բան ասա, ես իդեպ ուզում եմ մի բան ասեմ, քանի որ ես բնավորությամբ շատ նախանձ եմ, իսկ ես գիտեմ, որ դուք էլ եք այդ կարծիքի, որ ես նախանձում եմ ձեր հզոր ձայնին, այդ իսկ պատճառով ոչ եմ ասել ձեզ առաջի փուլում, այս փուլում ես նկատել եմ աճ… Բայց սուպերստարում էլ ասեցիք միանշանակ այո։ Ձեզ այո եի ասել։ Ես հիշում եմ։ Ես ասում եմ այո միանշանակ։ Այո, դու պետք է անցնես միանշանակ։ Շնորհակալություն։ Ես ասում եմ ոչ։ Բարին եմ կամենում ձեզ, ես ասում եմ ոչ։ Ոչ, Թամարա ջան, ցավոք դու չանցած։ Ոչ։ Այստեղ ոչ եմ, ոչ թե ոչ եմ ասել, ես խոսք չունեի, եթե հիշում եք, ես ոչ մի բան անգամ չեմ ասել, այսինքն չէի գտնում, բայց տարբերություն կա առաջի փուլի մեջ և այս երկրորդ փուլի մեջ, բավական։ Դե սա հանգիստ երգան է, ահավոր էր։ Unbreak My Heart-ի իսկապես տարբերությամբ սա ավելի… Սա հանգիստ, դանդաղ, կամաց… Մեկ է Իսահակը նախանձում է ձեզ, միանշանակ։ Շատ լավ, շնորհակալություն, Ավետ Բարսեղյան, խնդրեմ։ Դու եթե view-երի քանակով նայես, դու հաղթած ես, այս ամեն ինչն էլ, որ գցես, այն ինչ որ քեզ պետք էր, դու այս ծրագրում ստացար։ Պետք չի խափել ծափահարությունը, դու խնդալու ես երգում։ Ավետ Բասեղյան, բայց մի վարկյան,
ըստ խաղի կանոնների կիսաեզրափակիչ փուլ է անցել այս մասնակիցը, որովհետև Սերգեյ Դանիելյանը որոշել։ Ըստ արժանվույն դատեք, ըստ արժանվույն, որովհետև նա կիսաեզրափակիչ փուլում է։ Հա։ Ինչ։ Ըստ արժանվույն։ Ըստ արժանվույն։ Այո։ Ինչպես էր կատարումը։ Դուր եկավ ձեզ Ավետ Բարսեղյան, այո թե ոչ։ Ես ինձ թվում է արդեն ասացի այն ինչ որ կարծում եմ։ Շատ լավ, շնորհակալություն, ծափահարում ենք Թոնի Բրեքստոնին։ Թոնի Բրեքստոն։ Դու գուես քո կատարումից։ Այո։ Կար ինչ որ բան, որ քեզ դուր չեկավ կատարման ժամանակ։ Ոչ, չկար։ Ես գիտեմ, որ դու բացի Թոնի Բրեքստոնից ունես նաև հեղինակային կատարումներ։ Հա, մեկ։ Մեկ հատ հեղինակային կատարում։ Կուզենաս երգել հեղինակային կատարում։ Ինչպես? Դիսկը դնեմ։ Կարող ենք առանց մինուսի ակապելա անել։ Դիսկը չկա մինուսը, պլյուսը։ Այսինքն կարող ենք ակապելա անենք, առանց մինուսի ուղղակի։ Դա էստրադային երգ է, պետքա պլյուսը լինի, որ։ Պետք է պլյուսը լինի, առանց պլյուսի չի լինի։ Հասկանալ եմ։ Պլյուսը որ դնա կլինի։ Այսինքն ռիթմը պահելով նա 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 չի լինի։ Ակապելա չեն կարող։ Չեք կարող։ Լավ, ուրեմն ծափահարում ենք Թոնի Բրեքստոնին։ Շնորհակալություն, որ մասնակցեցիր։ Կարող ես գնալ այնքան վերջու փոսափողը քեզ հետ։ Ժամանակն է, որպեսզի ես բեմ հրա